Գիտականության, լինելիության և դրա հարատևության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք շարունակում ենք աշխատանք ուղիղ եթերում և հաջորդ հարցը Ֆակտոր M Նարեկ Կիրակոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, դուք խոսում եք ժողովրդավարությունից, ասում եք, որ Հայաստանում 3 միլիոն վարչապետ կա, կարող եք ասել, ինչով է պայմանավորված այդ հսկայական տարբերությունը ձեր և մյուս 3 միլիոնի միջև, որովհետև այդ 3 միլիոնից շատերին խոշտանգում են, բռնության են ենթարկում, ծեծում են, և սա ոչ միայն տեղական լրատվամիջոցներն ու ՀԿ-ներն են արձանագրում, այլ նաև իրավապաշտպան հեղինակավոր կազմակերպությունները, ինչպիսիք են օրինակ Freedom House-ը, նաև այս մասին կա նշված Միացյալ Նահանգների Պետքարտուղարության զեկույցում, և ըստ Freedom House-ի Հայաստանի ժողովրդավարական կառավարման վարկանիշը 2.50-ից նվազել է, հասնելով 2.25-ի, և հիմքում իշխանությունների կողմից ընդդիմադիր քաղաքապետերին պաշտոնան կանելու և իշխող կուսակցության ֆինանսական միջոցների թափանցիկության հարցն է դրված։ Դուք տեղյակ եք, որ օրինակ ոստիկանության կողմից ձերբակալված վարչապետերից մեկին դիմակավորված անձինք ծեծել են, և այդ վարչապետը եղել է ոստիկանների վերահսկողության ներքո, հա, սա մտահոգիչ է ձեզ համար, թե ոչ, թե այնուհանդերձ դուք էլ եք կարծում, որ Freedom House-ները և մյուսները չէ, որ պետք է որոշեն Հայաստանը ժողովրդավար է, թե ոչ։ Եվ մեկ հարց էլ, տեսեք, դուք պարբերաբար թե 44-օրյա պատերազմից հետո, թե նաև այս ասուլիսում խոսում եք դավաճանների, գործակալների, այլ պետությունների ազդեցության տակ գտնվող անձանց մասին, որոնք Հայաստանի պետական շահերին դեմ են գործում, բայց պարզվում է, որ ըստ Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի այդ հայտարարությունները մեջ բերում եմ, անհասցե ընդհանուր քաղաքական հայտարարություններ են, որոնց վերաբերյալ մենք վարույթներ չենք նախաձեռնում։ Ինչպես է ստացվում, որ քաղաքական իշխանությունը ամենաբարձր մակարդակով տեսնում է այդ անձանց, ովքեր վտանգ են պարունակում երկրի համար, իսկ իրավապահ համակարգը չի տեսնում, այստեղ ում մեջ է, որ կողմի մեջ է խնդիրը, և այս թիվը 29,743-ը ձեր պաշտոնավարման ընթացքում, ձեր վարած քաղաքականության հետևանքով մեկ տարի անց ինչ փոփոխությունների կենթարկվի։ Ես կարծում եմ, որ մեկ տարի անց այս թիվը ոչ մի փոփոխություն չի ենթարկվի, և այս թվի առանձնահատկությունը դրա մեջ է, և մեր խնդիրն է այսօր, ոչ թե մեր խնդիրն է, մենք լուծում ենք այդ խնդիրը, և ես ոչ թե կարծում եմ, ես համոզված եմ, որ այս թիվը ոչ մի փոփոխություն չի ենթարկվի, և որովհետև այն հենված է լեգիտիմության հենքի վրա, և մենք հասկանում ենք, որ պետք է ստեղծենք անվտանգության երաշխիքներ Հայաստանի Հանրապետության համար, և մենք ստեղծում ենք անվտանգության երաշխիքներ Հայաստանի Հանրապետության համար, և դա տեղի ունենում ձեր բոլորի աչքի առաջ։ Սա շատ կարևոր արձանագրում է, պարզապես պետք է դա տեսնել։ Ինչ վերաբերվում է գլխավոր դատախազի հայտարարությանը, ես ճիշտ ասած սովորություն չունեմ արձագանքել հայտարարությունների, որոնք ինքս անձամբ չեմ կարդացել կամ լսել, բայց ձեր հարցին ի պատասխան կարող եմ ասել հետևյալը, որ 2020 թվականից հետո տասնյակ մարդիկ պետական դավաճանության հոդվածով, տասնյակներ ձերբակալվել են, կալանավորվել են, և ենթադրում եմ նրանց մեծ մասը արդեն դատապարտյալի կարգավիճակ ունի, և ինչ վերաբերվում է, գիտեք, ես ձեզ մի բան ասեմ նաև, որ դեպքեր կան, որ մենք գիտենք, որ մարդը գործակալ է, բայց կա նաև ապացուցման շեմ խնդիր, կա համոզմունքի շեմ, և կա ապացուցման շեմ։ Օպերատիվ տվյալներով, օպերատիվ տվյալներով, որովհետև շատ կարևոր է օպերատիվ տվյալներ ունենա, և մենք ավելին ասեմ, մենք գիտենք գործակալական ցանցերի մասին Հայաստանի Հանրապետությունում, և հիմա դուք հարց կտաք, բա ինչի՞ չեն այդ ցանցերը ձերբակալվում նույնքերպ ինչպես նախկինում,
Այդ որ այդ նախքին գործակալական ցանցերը, որ բացահայտվել են եւ կալանավորվել, ձեզ թվում է դա մի օրում է տեղի ունեցել։ Ոչ, դա մի օրում տեղի չի ունեցել։ Դա հստակ ընթացակարգով է գնում։ Երբ որ կա կասկած, կասկածը ստուգվում է, երբ որ կասկածը հիմնավորող փաստեր են իհայտ գալիս, արդեն աշխատանք է տարվում ապացուցման շեմի մասին։ Որովհետև էդ էլ դուք պետք է հասկանաք, որ գործակալը հո այնպես չի աշխատում, որ ձերբակալվի կամ բացահայտվի կալանավորվի, գործակալը աշխատում է հենց, որ չկալանավորվի, չէ, եւ եթե որևէ մեկը դրան օգտագործում է որպես գործակալ, նաեւ նրան որոշակի հմտություններով է, չէ, օշտում։ Այդ ամեն ինչը դուք ֆիլմերով տեսել եք։ Իհարկե ոչ բոլորն են այդքան տաղանդավոր, ինչպես շատ ֆիլմերի հերոսներ, բայց նկատի ունեմ, այդտեղ ոչ մի արտառոց բան չկա։ Այսօր չի հատվել դեռևս ապացուցման շեմը, վաղը կհատվի։ Երբ որ կհատվի, դրա մասին կիմանան բոլորը, այդ թվում հանրությունը, այն ծավալով, ինչ ծավալով, որ ընդունված է այդ տեղեկատվությունը տալ։ Freedom House եւ մյուս կազմակերպություններ, նրանք մեր գործընկեր կազմակերպություններն են։ Այսինքն ես նախորդ հարցինի պատասխան, ես ասացի, որ այդ կազմակերպությունների զեկույցները կարևոր են մեզ համար, որ մենք ինքներս մեզ կողքից տեսնելու եւ մեր մասին տպավորություններ ստանալու եւ այդ տպավորությունների հետ աշխատելու հնարավորություն ունենանք։ Որովհետեւ ինչ որ դուք ասում եք, ձեր հարցը նման էր նախորդ հարցերից մեկին, ընդհանուր գծերով, դա մեր օրակարգն է, դա մեր պրոբլեմն է, դա ու ձեր պրոբլեմը չի, դա մեր պրոբլեմն է, բայց այդ պրոբլեմի մեջ շատ կարևոր է նաեւ թացը չորից տարբերակել, որովհետև տեսեք հարց են չէ, չէ, բիրտուժի մասին։ Ես վերջերս ոստիկանության օրվա առիթով միջոցառում եմ եւ նախկինում էլ եմ ասել։ Տեսեք, իրավապահ համակարգը դա ընդ որում սա վերաբերվում է աշխարհի ամենաժողովրդավարական երկրներին։ Դուք խոսեցիք Ամերիկայի Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի զեկույցի մասին, որը իրանք էլ են մեր գործընկերը, որ այդ զեկույցները մենք ի գիտություն ենք ընդունում եւ դա ասում եմ մեր պրոբլեմն է, որը մեր, դա ձեր պրոբլեմը չի, դա մեր պրոբլեմն է, եւ մենք նաեւ սա ես որպես հայտարարություն չեմ ասում, ես սա նաեւ ասում եմ, որ մենք տենց ընկալում ենք, որ դա մեր լուծելու հարցն է, պետք է լուծենք, բայց էլի թաց չորից պետք է տարբերել, էլի որպեսի խոսում եք բիրտուժի մասին, բայց իրավապահ համակարգ, եթե ուշ գիրառելու հնարավորություն չունենա, ինքը չի կարող լինել իրավապահ մարմին, հասկանում եք, աշխարհի բոլոր երկրներում իրավապահները ուշ գիրառելու իրավունք ունեն։ Միացյալ Նահանգներում մի քանի օր առաջ շատ հայտնի իրադարձություն տեղի ունեցավ, երբ որ բանը ուսանողները կամպուսը գրավել էին եւ ուժային գործողությամբ այդ կամպուսը ազատվեց։ Հիմա դա բիրտուժ էր, թե բիրտուժ չէր։ Դա օրինական գործողություն էր, որը իրականացվեց, որովհետեւ այո, կարող են մարդիկ բողոք արտահայտել, իհարկե կարող են։ Եվ ինչ արած այդ բոլոր ստանդարտները, եթե շատ անկեղծ լինենք, Ամերիկայում է հաստատվել այդ ստանդարտները, Ամերիկայից է դուրս եկել։ Եվ մեզ համար կարևոր է, որ ժողովրդավարության բաներից, շրջանակներից դուրս չգան։ Եվ եթե ուզում եք, որ խոսակցությունը անկեղծ եւ ազնիվ լինի, ես համոզված եմ, որ դուք դա ուզում եք, ես էլ եմ ուզում, եկեք արձանագրենք, որ աշխարհում չկա որևէ երկիր, որ զերծա այդ պրոբլեմներից։ Այլ բան, դա մեր օրակարգն է։ Մենք հիմա գնում ենք այդ ճանապարհով, ուզում ենք այդպիսին լինի, ուզում ենք Հայաստանը դառնա բռնապետական պետություն, թե ժողովրդավարությունը մեզ համար իրոք ռազմավարություն է, մենք ուզում ենք մեր ժողովրդավարության զարգացում։ Հասկանում եք, այստեղ է խնդիրը։ Եվ խոշտանգումների դեպքերը պետք է պատշաճ քննվեն, միանշանակ պետք է քննվեն։ Եվ ելի եմ ասում, չկա աշխարհում մի դեպք, մի երկիր, որտեղ այդպիսի դեպքեր չեն լինում, չկա այդպիսի երկիր։ Կան բազմաթիվ երկրներ, որոնց մասին, որոնցում տեղի ունեցած դեպքերի մասին
չի իմացվում նույնիսկ։ Հայաստանի դեպքում, երբ որ կա ահազանգ, այդ ահազանգը քննվում է, դեպքը տեղի ունեցել է, թե տեղի չի ունեցել։ Եվ ես որևէ խոչընդոտ չեմ տեսնում, որ այդ դեպքը տեղի չունենա։ Իսկ իրավապահ համակարգը եմ ասում, պետք է ուշ կիրառելու իրավունք ունենա, այլ բան, որ դա օրենքով սահմանված ստանդարտ։ Իմիջայլոց ես ձեզ ասեմ, լավ հիշեցրիք, որովհետև մենք էդ էլ ենք արձանագրել այդ թվում զեկույցների քննարկման արդյունքում։ Մենք օրինակ արձանագրել ենք, որ ուժի կիրառման ստանդարտ Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի։ Եվ եթե հետևել եք կառավարության վերջին նիստերից մեկում, երբ որ ներքին գործերի նախարարի տեղակալը զեկուցում էր գվարդիայի, ոստիկանության գվարդիայի ստեղծման մասին օրենք սրական փաթեթ, ինքը դրան էլ անդրադարձավ, ասեց, որ մենք խնդիր ունենք, և այդ հանձնարարական այդ խնդիրը ես եմ դրել։ Ես ասել եմ, պետք է լինի ստանդարտ, ոչ դեպքում է ուշ կիրառում ոստիկանությունը, ու ընդ որում ստեղով մենակ բանը չի։ Դուք տեսեք, քաղաքացու տեսակետից եք ասում նրանք, ովքեր մեղադրում են, որ իրենց նկատմամբ ուժ են կիրառել, բայց եկեք ոստիկանության տեսակետից էլ նայենք։ Ոստիկանությունը իր օրինական գործողությունը կատարում է, իր աշխատանքն է կատարում, հետո սկսում են քնչական են կանչում, դատախազություն են կանչում, իրավապահներն են բանը ազգային ժողով են կանչում, ասում են, ես իմ աշխատանքն եմ արել, չէ՞, բայց ես ինչով եմ մեղավոր։ Այս նրբությունները պետք է հաշվի առնել, բայց ձեր հարցի շատ ուղիղ և անկեղծ պատասխանն է, որ դա մեր օրակարգն է, որ մենք լուծենք Հայաստանի ինստիտուտները հնարավորինս զարգանան, որպեսզի նման դեպքերը բացառվեն, կամ եթե բացառելը հնարավոր չի, նվազագույնի հասնեն։ Դա մեր նպատակ, եթե ավելի ուղիղ մարդկանց խոշտանգելը մեր նպատակադրումը չի, և գոնե հույս ունեմ, դա տեսանելի է, կամ ասենք մեր պատմությունը իմանալով պետք է ես հարցում կասկածի տակ ման չլինի, որ ասում եք դեպքեր են տեղի ունեցել, չէ՞, Հայաստանում, այդ քանի հոգու են խոշտանգել, անձամբ ինձ հետ են դեպքեր տեղի ունեցել, բոլորի աչքի առաջ հրապարակ, այդ քանի հոգու են խոշտանգել այդ դեպքերի պատճառով, կարող եք այդպիսի մի դեպք նշել, չեք կարող, եղել է, որ փողոցում, տարբեր տեղերում, հանդիպումներում, իմ նկատմամբ ընդհանուր խմբային հարցակումներ են եղել, այդ քանի հոգու են խոշտանգել։ Կներեք, որ դուք օրինակ եղել եք իրավաբաների վերահսկողության մեջ, որ դիմակավորված անձինք եկել եւ ձեզ ծեցել են։ Պարոն Կիրակոսյան, խնդրում եմ հարգենք կարգը եւ զբաղեցրեք ձեր տեղը, շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Նոր Հայաստան։ Շնորհակալություն։ Ամեն առանձին դեպք պետք է արժանանա առանձին գնահատականի, այսինքն տեսական դեպքերին տեսական պատասխան շատ դժվար է տալ, ես խոսում եմ մեր սկզբունքի մասին, մեր մոտեցման մասին, և մեր մոտեցումը դա է, և ընդհակառակը չդիմակավորված անձին կարել են կոնկրետ գործողություններ, և նրանք չեն խոշտանգել, սա կարևոր է, այսինքն նրանք իմացել են ով է, հասց է, հեռախոսի համար, և ոչ մեկ նրան չի խոշտանգել, այլ եթե օրենքի խախտումը եղել է օրենքով սահմանված ընդհացակարգ, և դա բոլոր դեպքերում պետք է լինի մեր սկզբունքը, հասկանում եք, երբ որ մենք խոսում ենք իրավակարգի մասին, պետության մասին, պետությունը էտ է, պետությունը պետք է ունենա լծակներ, այդ թվում ուժային հարկադրանքի միջոցներ կիրառելու, բայց արդյոք դա պետք է լինի օրինական, թե ոչ, այդտեղ վեճ չկա, այո, պետք է լինի օրինական, եթե դեպք կա, որ օրենքի գիծը հատվել է, և դա ապացուցելի է, դա պետք է արժանանա գնահատականի, այդտեղ վեճ չեմ կարծում, թե կարող է լինել։